Բարի երեկո, դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը, մենք շարունակում ենք աշխատել արտակարգ ռեժիմով եւ ձեզ ներկայացնել հայրենական պատերազմի կարևորագույն իրադարձությունները։ Մինչ հիմնական թեմաներին անցնել արցախյան պատերազմի 37-րդ օրվա գլխագրերը նախամառոտ։ Հայրենական պատերազմ օր 37-րդ պաշտպանության բանակի երկու հանգուցային դիրքի ուղղությամբ հարձակվող ադրբեջանական ստորաբաժանումները ոչնչացվել են։ Շահումյանցի կամավորականներն էլ մերձամարտում ջախջախել են թուրք հատուկ ջոկատը։ Նոր փաստեր Արցախի դեմ վարձկան ահաբեկիչներով Ադրբեջանի կռվելու մասին, հիմա ինչպես է ֆեյք նյուզ եզրույթը կրկնող Ալիևը խափելու միջազգային հանրությանը։ Կամավորականների վերապատրաստման գործընթացը չի դադարում, պահեստազորայիններ նոր առաջ շտապում են միանալ հերոս եղբայրներին։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախա-ադրբեջանական պատերազմի 37-րդ օրը թշնամին շարունակել է հրթիռակոծել խաղաղ բնակավայրերը։ Հրետակոծությանը զուգահեռ հակառակորդը ձեռնարկել է նաև հարձակումներ մեր դիրքերի ուղությամբ, սակայն մեծաթիվ կորուստներով հետ է շպրտվել։ Մեր ստորաբաժանումները հետապնդել են փախչող թշնամուն և ոչնչացրել։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը պաշտպանության բանակի վերահսկողության ներքո է։ Նոյեմբերի 1-ի լույս 2-ի գիշերն Արցախա-ադրբեջանական ճակատում մարտեր են ընթացել տարբեր ինտենսիվությամբ։ Որոշ ուղություններում ծավալվող թշնամական շարասյուները պաշտպանության բանակի ստորաբաժանումները հայտնաբերել և ոչնչացրել են։ Հարավարևելյան ուղությամբ հակառակորդը փորձել է առաջնագծին մոտեցնել զրահատեխնիկա։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած գործողությունների արդյունքում խոցվել է թշնամու 1 տանկ, իսկ մյուսները հետ են քաշվել։ Օրվա ընթացքում հակառակորդը շարունակել է կրակի տակ պահել Արցախի բնակավայրերը։ Իրավիճակը հատկապես Մարտունի և Մարտակերտ քաղաքներում, ինչպես նաև հարակից բնակավայրերում անհանգիստ է եղել։ Գրադ և Սմերջ կայանքներից խաղաղ բնակավայրերի ուղությամբ արձակված հրթիռներից բացի այստեղ կիրառվել է նաև ռազմական ավիացիա։ Նոյեմբերի 1-ին ժամը 20:30-ից սկսած 3 ժամից ավելի թեժ մարտեր են ընթացել Ադրբեջան-Արցախյան ճակատային գծի հյուսիս-արևմտյան հատվածում։ Պաշտպանության բանակի երկու հանգուցային դիրքի ուղությամբ ադրբեջանական կողմը վաշտի կազմով ձեռնարկել է հարձակում, որը միջդիրքային համար մարտերի արդյունքում բանակային ստորաբաժանումների կողմից կասեցվել է։ Թշնամին մեծ կորուստներով դիմել է փախուստի։ Փախչող հակառակորդը արգելափակվել է ձորերից մեկում, և հայկական ուժերը ականանետային դիպուկ կրակով շարունակել են վերջինիս լիակատար ոչնչացման գործողությունը։ Նույն ուղությամբ հակառակորդը ևս մեկ հարձակում է ձեռնարկել դասակի կազմով, որը նույնպես հայկական ուժերը ժամանակին հավաստանշել են և ձեռնարկած գրագետ գործողությունների շնորհիվ կասեցրել։ Մեր ստորաբաժանումները հետապնդել են փախչող թշնամուն և ոչնչացրել։ Ճակատային գծի այդ հատվածում օպերատիվ մարտավարական իրադրությունն ամբողջությամբ գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Երեկոյան ադրբեջանական կողմը հրետանային միջոցներից կրակ է վարել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դիրքերի և Դավիթ բեկ բնակավայրի ուղությամբ, ինչի հետևանքով մեկ քաղաքացիական անձուհվել է ևս երկուսը վիրավորվել, հայտնել է պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Հակառակորդի կորուստների ամփոփ տվյալներով ընդհանուր առմամբ խոցվել է 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 249 անոթաչու թռչող սարք, 675 միավոր զրահատեխնիկա, 6 տոս, սպանվածների թիվը հասել է 7050-ի։ Եվ հերթական ապացույցը ադրբեջանա-թուրքական ահաբեկչական ագրեսիայում վարձկանների առկայության մասին։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպել է Վլադիմիր Բալայանի և Շահեն Մեղրյանի անվան կամավորական ջոկատների տղաների հետ և նշել, որ զորամիավորման 5 հոգանոց խմբին հաջողվել է ևս մեկ ապացույց ձեռք բերել, որ մենք կռվում ենք վարձկանների դեմ։ Զարուհի Ռշտունի, Զինուժ։
Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնականը։ Բաքվի բռնապետը արհամարելով ահաբեկչության դեմ պայքարին վերաբերող բազմաթիվ միջազգային կոնվենցիաներն ու պայմանագրերը, չկատարելով հրադադարի մի քանի համաձայնություններով ստանձնած պարտավորությունները, շարունակում է օգտագործել տարբեր ահաբեկչական խմբավորումների անդամ վարձկանների։ Արցախի պաշտպանության բանակն օրեր առաջ գերի վերցրեց նման վարձկաններից մեկին, որը Սիրիայի հյուսիսում տեղակայված ճամբարից հոկտեմբերի 19-ին Թուրքիայի միջոցով Ադրբեջան տեղափոխված և Արցախ-ադրբեջանական պատերազմին մասնակցած Սուլեյման Շահ ահաբեկչական խմբավորման անդամ է։ Ալիևյան սուտը վաղուց արդեն ցինիզմի է վերածվել։ Արցախի դեմ սանձազերծած պատերազմի հենց սկզբից աշխարհի բազմաթիվ երկրներ՝ Ռուսաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, ինչպես նաև մի քանի տասնյակ համաշխարհային առաջատար լրատվամիջոցներ պնդում և փաստերով ապացուցում էին, որ Թուրքիան պետական մակարդակով իրականացնում է սիրիացի և լիբիացի վարձկանների հավաքագրում և տեղափոխում Ադրբեջան՝ հայերի դեմ կռվելու համար։ Հրապարակվում էին լրագրողական հետաքննություններ, տարածվում էին հենց իրենց վարձկանների կողմից նկարանված տեսանյութեր, թե ինչպես են նրանք կռվում մարտական գործողությունների գոտում, ինչպես են սելֆիները անում տարբեր տեղանքներում, բայց պաշտոնական Բաքուն պնդում էր, թե դա կեղծիք է, փաստացի ողջ աշխարհին մեղադրելով ստելու մեջ։ Այդուհանդերձ վարձկանների ներկայությունը անհերքելի է, նաև այն պարզ պատճառով, որ հայկական կողմին հաջողվում է նաև գերեվարել նրանց։ Վարձկաններից մեկի արձակնությունը հրապարակվեց հենց այսօր։ Մուհրաբ Մուհամեդ Ալ-Շեյխ ծնվել է Սիրիայում, Համանահանգի Թոթաղ գյուղում, ամուսնացած է, 3 երեխա ունի։ Մեկ անգամ իր երկրում արդեն դատապարտվել է մարդասպանության, ընդ որում սեփական եղբորը սպանելու համար։ Այս տարվա սեպտեմբերին ահաբեկչական Սուլեյման Շահ խմբավորման գլխավոր հրամանատար Աբու Համշայի բանագնաց Աբու Հուսեյն 23 անունով ահաբեկիչը սկսել է վարձկաններ հավաքագրել Ադրբեջան ուղարկելու և հայերի դեմ կռվելու համար։ Մուհրաբն ու իր հարևան Հուսեյնը որոշել են ընդունել առաջարկը։ Ես եւ Հուսեյնը գրանցվեցինք Աբու Հուսեյն 23 անունով անձի մոտ։ Ես եւ Հուսեյնը երկուսով 2 օր մնացել ենք Աբու Հուսեյն 23 անունով անձի կողմից հատկացված բնակարանում, որտեղ մեզանից բացի բնակվում էին ևս 6 անձ։ 2 օր անց Աբու Հուսեյն 23 անունով անձն ասաց, որ պետք է մեկնենք Քիլիս քաղաքի հարակից տարածք, որտեղ տեղակայված են տարբեր խմբավորումների հրամանատարական կազմը, մասնավորապես Սուկուր, Համզատ, Սուլթան Մուրադ, Ամշատ խմբավորումների հրամանատարական կազմը։ $2,000 Հենց այսքան են խոստացել բոլոր վարձկաններին մեկ ամիս կռվելու համար։ Ֆինանսավորումը իրականացվելու էր նույն թուրքական աղբյուրներով և գումարը վճարվելու էր ահաբեկչական խմբավորումների պարագլուխների, այս պարագայում Սուլեյման Շահի հրամանատար Աբու Համշայի միջոցով։ 2 օր անց ինձ, Հուսեյնին և մեզ հետ միասին ընդհանուր 17 անձի գիամակնիշի բեռնատարով տեղափոխել է Ալղուս անցակետ։ Այնտեղ հավաքված ավտոմեքենաներ կային, մասնավորապես տարբեր շրջաններից եկել էր 3 թեթև մարդատար, 1 միջինչափի բեռնատար և 2 մեծ բեռնատար ավտոմեքենաներ, որտեղ մեզ հետ միասին տեղում հավաքվել էին ընդհանուր 250 անձ։ Մեզ բոլորիս տեղափոխեցին Քիլիս քաղաքի հարակից տարածք, որտեղ ներկա էր Սուլեյման Շահ խմբավորման գլխավոր հրամանատար Աբու Համշա մականունով անձը։ Նույն վայրում էին գտնվում նաև Աբու Համշայի ենթակայությամբ գործող Սուկուր, Համզատ, Ամշատ, ինչպես նաև այլ խոշոր խմբավորումների հրամանատարներ։ Ուշագրավ է, որ փաստացի վարձկանների հավաքագրումը իրականացվում է անընդհատ, այսինքն գործընթացը վերածվել է յուրօրինակ հոսկագծի։ Պատերազմը սկսվել է սեպտեմբերի 27-ին, մինչդեռ Մուհրաբն ու իր հանցակիցները, Թուրքիա, այնուհետև Ադրբեջան են տեղափոխվել հոկտեմբերի կեսերին։ Գնդապետ Մահմուդ անուն անձի պարտականությունն էր ընտրել պիտանիզին ծառայողների։ Ընդհանուր ընտրվել է 250 անձ, 5 խմբերի բաժանված, յուրաքանչյուրում 50 անձ, իսկ 10 անձ հետ են ուղարկվել, քանի որ չէին բավարարում իրենց պահանջներին։ Նշեմ, որ Քիլիս քաղաքը գտնվում է Թուրքիայի Հանրապետության և Սիրիայի Հանրապետության սահմանագծում։ Քիլիս քաղաք հասել ենք սույն թվականի հոկտեմբերի 17-ին, նույն օրը ժամը 23:00-ի սահմաններում
Նշված վայրում 50 անձանցից բաղկացած 5 խմբերով մեզ շարեցին ըստ զինվորական կարգի, ասացին ոտքով քայլեք դեպի Թուրքիայի հանրապետության սահման։ Մենք նշված խմբերով ոտքով հատեցինք սահմանը, որտեղ կոնկրետ մուտք կար դեպի Թուրքիայի հանրապետություն։ Սահմանապահները մեզ ոչինչ չասացին, որևէ հարց չտվեցին, իրենք հաստատ տեղյակ էին, որ մեզ պետք է թույլատրեին անցնենք։ Սա լավագույն վկայությունն է, որ ամբողջ այս գործընթացը իրականացվում է Թուրքիայի պետական կառույցների անմիջական ներգրավվածությամբ։ Նշված 250 հոգուն հանգիստ անցկացրել են սահմանը, թուրք ոստիկանների հսկողության տակ տեղավորել ավտոբուսներում, տեղափոխել օդանավակայան, առանց պատշաճ ստուգումների անցկացրել բոլոր անցակետերն ու բարձրացրել օդանավ։ Մեզ ասացին, որ արագ վազքով գնանք և նստենք ինքնաթիռ։ Ինքնաթիռում տեսել եմ Թուրքիայի հանրապետության զինված ուժերի դրոշով և զինվորական համազգեստով թուրք զինվորականի, ով արագ փակեց ինքնաթիռի դուռը։ Մոտ 1 ժամ թռիչքից հետո ինքնաթիռը վայրեջք է կատարել Թուրքիայի հանրապետության մեկ այլ օդանավակայանում։ Մեզ դիմավորել են ավելի քան 50 թուրք զինվորականներ, ովքեր կրում էին Թուրքիայի հանրապետության զինված ուժերի համազգեստ թուրքական դրոշով։ Նրանք կանգնած էին երկու ինքնաթիռների միջնամասում ճանապարհի երկայնքով։ Մենք անմիջապես անցել ենք նրանց միջով և նստել ենք Ադրբեջանի դրոշը կրող քաղաքացիական ինքնաթիռ։ Սույն թվականի հոկտեմբերի 18-ին, առավոտյան արևածագին, ինքնաթիռը վայրեջք կատարեց Ադրբեջանում։ Նշված օդանավակայանում մեզ դիմավորել են Ադրբեջանի զինված ուժերի համազգեստով շուրջ 30-ից ավելի զինվորականներ։ Նրանք հաստատապես տեղյակ են, թե մենք ով ենք, որևէ հարց մեզ չեն տվել, չեն ստուգել մեր անձերը, ուղակի նստեցրել են ավտոմեքենաները և տեղափոխել Ադրբեջանի ռազմական օբյեկտներից մեկը։ Մեզ նշված վայրում համազգեստ և զենքեր են հատկացրել։ Հատկացված համազգեստը Ադրբեջանի զինված ուժերի համազգեստ էր, այնտեղ մեզ հետ էր նաև Աբու Համշան։ Նրան հատկացվել էր սպիտակ գույնի Toyota մակնիշի պիկապ տեսակի ավտոմեքենա։ Մուխրաբից ուսմունքներում առանձնատուկ ուշադրության է արժանի թուրք զինվորականների առատությունը։ Նրանք ամենուր են՝ օդանավակայանում, կենտրոնացման շրջաններում, հրամանատարական կետերում և այլն։ Կենտրոնացման շրջան ժամանելուն պես վարձկանները հանդիպում են ավելի վաղ Ադրբեջան տեղափոխվածներին։ Տեղում առկա շուրջ 250 սիրիացի արաբ վարձկանների հետ միասին մենք ընդհանուր կազմում էինք մինչև շուրջ 430 անձ։ Տեղի վիրավորված և սպանված վարձկանների թիվը մոտ 70 էր, կամ մի փոքր քիչ։ Մենք Ադրբեջան գնալու առաջին իսկ օրվանից տեղյակ էինք, որ պետք է կռվեինք հայերի դեմ։ Եվս 3-4 օր այստեղ մնալուց հետո գիշերը տագնապ է հայտարարվում և բոլորին, ինչպես վերջին, այնպես էլ նախկինում ժամանած խմբերին, ուղարկում են մարտական գործողությունների։ Առավոտյան մենք 200 հոգով, այսինքն 4 խմբերով, նստել ենք սպիտակ գույնի Toyota մակնիշի պիկապ տեսակի ավտոմեքենաներ և լեռներով գնացել ենք մոտ 100 կիլոմետր կամ մի քիչ ավելի ճանապարհ։ Այդ ընթացքում մենք անցնում էինք լեռներով։ Ճանապարհին կային նաև գյուղեր, որտեղ Ադրբեջանի և Թուրքիայի հանրապետության զինված ուժերի զինծառայողներ կային, ինչպես նաև տեղակայված էին հրթիռահրետանային միջոցներ։ Ճանապարհի ընթացքում մեզ ուղեկցում էին երկու ադրբեջանցի զինծառայողներ, իսկ մեր 200 հոգանոց խմբի ղեկավարը հանդիսանում էր սիրիացի արաբ Շեյխ Իբրահիմը, ով քաղաքացիական հագուստով էր, սակայն գոտկատեղին մեջքի հատվածից ատրճանակ կար։ Մուխրաբից ուսմունքների աջորդ մասը վկայում է, որ Թուրքիան և Ադրբեջանը վարձկաններին առանձնահատուկ դերակատարություն են վերապահել։ Մասնավորապես, նրանք պետք է վարյակություններ գործեն հայկական բնակավայրերում։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ ասացին, որ ոտքով քայլենք ձորով, այնտեղ 1 կիլոմետր հեռավորության վրա հայկական գյուղ կա, որը անմարդաբնակ է։ Մեզ հանձնարարեցին, որ գնանք և գրավենք հայկական գյուղը, սակայն իրենք մեզ հետ չառաջացան։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ հանձնարարել էին, որ հայկական գյուղում ոչ ոքի կենդանի չթողնենք, այդ թվում քաղաքացիական անձանց և զինծառայողներին։ Մեզ հանձնարարեցին, որ բոլորին սպանենք, երբ մոտեցանք նշված գյուղին երկու կողմից, ձորի վերևի հատվածից հայերը սկսեցին կրակ արձակել մեր ուղությամբ։ Ես ձեռքից և ոտքից վիրավորվել եմ։
Իմ խմբի անդամներին խնդրեցի, որպեսզի օգնեն ինձ, սակայն նրանք հրաժարվեցին ինձ օգնել, թողեցին եւ հեռացան։ Մուխրաբի ցուցմունքներից պարզ է դառնում, թե ինչ արժեք ունեն վարձկանները Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Նրանք օգտագործվում են որպես թնդանոթային միս, կռվի ուղարկելով, բացդաշտերով, իսկ վիրավորվելու դեպքում անօգնական թողնելով մարտադաշտում, եւ պատահական չէ, որ հայտնվելով հայկական ուժերի մոտ, Արցախ մարտական գործողությունների գալու առաջարկը ընդունելու պատրաստվողներին կոչ են անում չգնալ այդ քայլին։ Ցանկացած մարդով ինձ տեսնում է, ինձ լսում է ու իր երկրից դուրս ինչ որ ուրիշ երկրի համար կռիվների մասնակցում, խորհուրդ կտամ վերադառնա իր երկիր ու արդար ճանապարհով պատվաբեր աշխատանք գտնի։ Ես իմ ընտանիքին ու իմ երեխաներին թողեցի եկա, չկա մարդով կհոգա իրենց ծախսերը, և ես չեմ ցանկանում, որ որևէ մեկը հայտնվի նույն իրավիճակում, ինչ իրավիճակում, որ հայտնվել եմ ես։ Արդյոք այսքանից հետո էլ է Ադրբեջանի միապետը շարունակելու ներողություն պահանջել Ֆրանսիայի նախագահ Մակրոնից, երբ Արցախի դեմ պատերազմում Թուրքիայի հովանավորության վարձկան ահաբեկիչների մասնակցության փաստերը հերքելը յուրաքանչյուր բանական արարածի տարակուսանքն է առաջացնում։ Թեև մեր հարևան արհեստական պետությունը շարունակում է ժխտել այս փաստը, հայկական կողմերի ձեռքի տակ ավելանում են այն խաղակարտերը, որոնք վկայում են Ադրբեջանի անփարունակ զինված ուժերն իզորու չեն միայնակ դուրս գալ Արցախի պաշտպանության բանակի դեմ և ստիպված դիմում են ավագ եղբայր Թուրքիայի և միջազգային ահաբեկիչների օգնությանը։ Հովանես Պարաշյանի անդրադարձը։ Նախորդին Արցախի պաշտպանության բանակը հայտարարեց եւս մեկ սիրիացի վարձկանի գերեվարման մասին։ Կարելի է վստահաբար պնդել, որ դա վերջին նման դեպքը չէ։ Մարտական գործողությունների տեղայնացմանը զուգահեռ ադրբեջանական բանակը ստիպված է հարձակման անցնել փոքր խմբերով, հիմնականում դիվերսիոն նշանակության։ Եվ որպես կանոն այդ խմբերի մեծ մասը կազմված է լինում հենց վարձկաններից, որոնք նմանատիպ մարտական փորձ ունեն արդեն Սիրիայից եւ Լիբիայից։ Բնական է, որ ժամանակի ընթացքում նրանցից ինչ որ քանակություն հայտնվելու է Արցախի բանակի ձեռքում։ Երկուսն արդեն կան եւ նրանք տվել են բավարար տեղեկություններ վարձկանների հավաքագրման, միջանկյալ գոտիներում կենտրոնացման եւ Ադրբեջան տեղափոխվելու լոգիստիկ սխեմաները հասկանալու համար։ Պատկերացնելու համար, թե ինչ է նշանակում վարձկանների գործոնը Թուրքիայի իշխանության համար, ընդամենը նշենք, որ բաց աղբյուրներում առկա տեղեկատվությամբ Անկարան այդպիսի 29 խմբավորում է ֆինանսավորում, դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձին նշանակությունը գործողության գոտին։ Բայց նրանց բոլորին միավորում է թուրքական իշխանության վերահսկողության տակ գտնվելն ու հենց Անկարայից հրամաններ ստանալն ու կատարելը։ Հիմնական խնդիրներից մեկը, որ դրված է այդ խմբավորումների առջև, դա Սիրիայի քրդաբնակ շրջաններում ակտիվ մարտական գործողություններ իրականացնելն է, որոնց արդյունքում քրդերը կամ կոչնչացվեն, կամ էլ ստիպված կլինեն հեռանալ։ Փաստացի Թուրքիան հենց վարձկանների միջոցով է փորձում լուծել քրդերից ազատվելու խնդիրը։ Ընդ որում, հաշվի առնելով, որ վարձկանները հավաքագրվում են հիմնականում ծայրահեղ աղքատ շրջաններից, որտեղ ընդհանրապես աշխատանք չկա, ապա թուրքական իշխանությունների համար չափազանց հեշտ է դառնում քիչ թե շատ ընկալելի գումարի դիմաց անհրաժեշտ քանակությամբ վարձկաններ հավաքագրելը։ Այս առումով Ադրբեջանի հետ կապված առաջարկն ակնհայտորեն տարբերվում է, քանի որ նույն Սիրիայում կռվելու համար սիրիացի վարձկանների ամսական վարձատրությունը երբեմն $50 անցնում։ Մինչդեռ Արցախում գերեվարված սիրիացի վարձկաններին $2000 էին խոստացել։ Ամեն ամիս գառնեն $2000։ Երկու վարձկանների հայտնած տվյալներից ակնհայտ է դառնում, որ Ադրբեջան մեկնելու առաջարկը սիրիական շրջաններում տարածում են առավելապես Սուլթան Մուրադ, Համզայի դիվիզիա, Սուլեյման Շահ եւ մի քանի այլ խմբավորումների էմիսարները։ Առաջարկությունն ընդունողներին հավաքում են կենտրոնացման շրջաններ։ Առաջին Գերու պարագայում դա Քիլիս քաղաքն էր, որը գտնվում է Սիրիայի եւ Թուրքիայի սահմանին։ Այստեղ նրանց բացատրում են իրենց անելիքը, քննարկում պայմանները, բաժանում խմբերի, հիմնականում 250 հոգանոց։ Մի քանի օր անց ցամաքային տրանսպորտով իրականացվում է խմբերի տեղափոխումը օթանավակայան, որտեղ առանց որևէ ստուգումների թուրքական ոստիկանության անմիջական վերահսկողության ներքո խմբի անդամներին բարձրացնում են ինքնաթիռ և թուրք զինվորական պատասխանատուների հետ միասին ուղարկում Ադրբեջան։ Ադրբեջանում արդեն վարձկանների խմբերին տեղավորում են հատուկ առանձնացված զորամասերում, վերցնում բոլոր փաստաթղթերը, տրամադրում ադրբեջանական, որպես կանոն այդ երկրի սահմանապահ ծառայության համազգեստ, զինում, կցում անհրաժեշտ տրանսպորտային միջոցները, նշանակում հրամանատարներ, հիմնականում հավաքագրած խմբավորումներ կազմից և նշված օրն ուղարկում մարտական առաջադրանքի։ Այլևս ակնհայտ է և անհերքելի, որ այս գործընթացն իրականացվում է Թուրքիայի և Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության անմիջական վերահսկողությամբ։ Դա մանրամասն մտածված մեխանիզմ է, որը գործում է պատերազմի ողջ ընթացքում, յուրօրինակ հոսկագծի պես։ Մասնավորապես, հետևելով օթային փոխադրումները վերահսկող ինտերնետ հարթակներին, կարելի է պարբերաբար տեսնել, օրինակ, չվերթներ Լիբիայից Թուրքիա, այնուհետև Թուրքիայից Բաքու։ Դրանք իրականացվում են մինչև հիմա էլ,
Վերջինը հենց այսօր։ Հետևաբար վարձկանների հավաքագրման ու Արցախի դեմ պատերազմի այս բացահայտ հանցավոր գործունեությունը, որը նաև ծայրահեղ վտանգներ է պարունակում ողջ տարածաշրջանի համար, այլևս վերացվել է բնականոն մի երևույթի։ Եվ ստացվում է մի իրավիճակ, երբ պաշտոնական Անկարան և Բաքուն իրենց հանցավոր գործողություններով խնդիր են ստեղծում ոչ միայն Արցախի, այլև ողջ տարածաշրջանի համար, այն վերածելով ահաբեկչական խմբավորումների գործունեության նոր հարթակի։ Այսենց պայելու եք, ոնց որ հիմա։ Հայրենիքի պաշտպանության սուրբ գործին մասնակցել ցանկացողների թիվը նույնիսկ պատերազմի 37-րդ օրը չի նվազում։ Կամավորականների վերապատրաստման գործընթացը գետ 1 ժամ չի դադարում։ Կամավորականների ու պահեստազորայինների մի խմբին առաջնագից ուղարկելուց հետո հաջորդ խմբի պարապմունքներն են մեկնարկում։ Տղաներն իրենք են շեշտում, հնարավորինս շուտ պետք է ավարտեն վարժանքներն ու մեկնեն իրենց հերոս եղբայրների հետ թշնամուն ոչնչացնելու։ Ներսես Իվանյանն է պատմում։ Առավոտյան սկսվում ու մինչև ուշ երեկո շարունակվում է պայստազորայինների վերապատրաստման գործընթացը։ Նախքան առաջնագից մեկնելը, բոլորը նախատիր վերիշում են զինտեխնիկայի կիրառման առանձնատկությունները, անցնում քրակային պատրաստության պարապմունքներ։ Մարդկանց մեջ շահագրգռվածությունը շատ է, դուխը մեծ է։ Սեյրան Աղբալյանը ինքն էլ է պայստազորային, եկել իր գիտելիքներն ու ունակություններն է փոխանցում օր անց ռազմաճակատ մեկնող տղաներին։ Գիտեք ոնց է, ասենք որ գալիս են, հետները դաս եմ անում, պատրաստվում են, գնում են, ասենք ես մի քիչ ոնց որ մի կեսս հետները գնա, այդ կար ժամանակահատվածում շատ ենք մտերմ անում, ասենք թեկուզ ասենք փուշա մտնում մատները, ասենք մեր սրտից է գնում, որ ստեղ է, բայց կարամ վստահ ասեմ, որ իրանք պատրաստված են գնում ու կարան իրանց խնդիրը կատարեն այնտեղ։ Հայրենիքի պաշտպանության համար տարբեր բնակավայրերից մեկ տեղված տղաները շեշտում են, գիտակցում և ընկալում են վերապատրաստման կարևորությունը, բայց և շտապում են րոպե առաջ հասնելու առաջնագից։ Ցանկություն կա, որ ժամ առաջ գնանք, բոլորն են մեր եղբայրները, լինենք մեր կրծել եղբայրների կողքին և ապացուցենք, որ հայ ազգին հաղթել անհնար է։ Հայը միշտ մնացել է դուխով ու միշտ շարժվելու է առաջ։ Հենդրի Պողոսյանը, իբրև կամավորական, անցած ամիս արդեն ներգրավել է Արցախի հարավային սահմանների պաշտպանությանը, մասնակցել մարտերին։ Զենքը ձեռքին, երկրորդ անգամ արդեն որպես պայստազորային մեկնող մարտիկը, ասում է, «Պարզապես հիացած է մեր 18-ից 20 տարեկան զինվորների ոգով ու տրամադրվածությամբ»։ Մի տեղ էլ իրանք են մեզ դուխ տալի, մի տեղ էլ իրանք են մեզ ինչ որ բան սովորեցնում, ինչ որ բան ասում, մեկս մեկին փոխարինելով կարում ենք մեր թեմ դրած պարտականությունները կատարենք 100% անոց։ Ուսումնական զորամասում հանդիպեցինք նաև հայր և որդի արշակյաններին։ Երկուսն էլ թողել են արտերկրի բարեկեցիկ կյանքն ու կամավորագրվել հայրենիքի պաշտպաններին վերապատրաստելու գործին։ Մեծ պարտություն կա, անկեղծ ասած, սկզբում համոզում էր հորս, որ չգա, ասացի, որ դու արդեն մեծ ես, դու 90-ականներին արդեն քո անելն արել ես, թող և քո սերունդները մենք արդեն փորձենք անել, բայց չի ստացվում, ոնց որ տեսնում եք, համ կոչումը բարձր, համ չկարողացա համոզել ու մեծ պարտություն ունեմ, որ անկախ ամենից իմ կողքին եմ։ Դա մեր հայրենիքն է, հասկանում եք, մեր հայրենիքը, մենք ծնվել ենք, մեծացել ենք, սա մեր հողն է, մեր հողն ու ջուրն է, մեր բարեկամներ, հարազատներ, մեր ընկերներ բոլորը ստեղ են, մեր մայր Հայաստանը ստեղ է, հասկանում եք, և մենք չենք կարող առանց հայրենիքի մնանք, որտեղ ուզում ենք, որտեղ ուզում հաջողության հասնենք, եթե մենք մեր հայրենիքը կորցնենք, մենք ոչ ոք ենք այնտեղ, մենք չենք կարող կոչվենք հայ։ Ուսումնառության մի քանի օր և տեսական ու գործնական դասերից խանդավառված պայստազորայինները կշտապեն առաջնագից, իրենց նման պայստազորայիններից ու կամավորականներից ընդունելու, հայրենիքը պաշտպանելու իրենց հերթապոխը։ Կրակոց! Յուրաքանչյուր պատրաստվածների, մեր տղաներին,
ասել են մեջները կանգնած են նաև Հայաստանի Հանրապետության հերոսներ, որը որ դուք չգիտեք։ Կռվի ժամանակ դուք արդեն ինքները ձեզ կբացահայտեք։ Մենք բրոնզ կազմած սպասում ենք ամեն վարկյան։ Ներսես Իվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Հանցանքները լեռնացել են Տաճկաստանի վրա, դարձրել են նրան պետական ամեն իմաստությունից զուրկ, մի հանցավոր գոյություն և անխուսափելիորեն գալիս է պետության ահեղ դատաստանը, պատերազմը սկսված է, պետք է ամբողջանա ու ամբողջանա դարերով ծվածված հայ ժողովուրդը, հին կուլտուրական ժողովուրդը, ընդունակ ու վերածնվող ժողովուրդը, վերջին տագնապն է, որ անց ենք կացնում, մի սրբազան խորհրդավորություն և խորին լրջություն պետք է միանա մեր բուրըն ոգևորությանը և մի ահամուր ջանք պետք է թափենք, պատվով անցկացնենք այս վերջին տագնապը։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել ենք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։